Պաշտպանական կողմը շատ կարևոր է, որ այս շատ կարևոր փաստաթղթը մեր ասուչ էր, որ պահին իրաց դատավարական առումով հասու լինելու հիմքը եղել է, հասու է եղել, բայց մեր գնահատմամբ նորից եմ ասում, մենք նաև հիմնավորել ենք, որ այդ փաստաթղթը ինքը ակնհայտ իրականությանը չհամապատասխանող փաստաթղթ է։ Պարոն Դավթյան, իսկ եթե դուք ասում եք, որ օրինակ մեկ անունցի անուն նշեցիք, ինչու՞ մեղադրանքով մստակ ձևակերպված չէ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Լևոն Սարգսյանը եւ այլն, ինչու՞ նրանք… Ժողովուրդ ջան, ուրեմն մեղադրանքի որոշման մեջ կոնկրետ անձանց տվյալներ ներկայացվում են այնքանով, որքանով որ ուղիղ ապացույցների բավար համակցությունը դրան հանգեցնում է։ Ես իմ խոսքում ասեցի, մենք շուրջ 14 էջանոց մեղադրանքի որոշում ունենք, որը ընդհանուր իրադարձությունների գնահատական եւ դրանց կոնկրետ դատի տրված մեղադրյալների կամ ապագա անբաստանյալների առնչությանն է վերաբերում։ Հարցուն եք։ Ոչ, ոչ։ Հայտարարում հայտարարեցիք, որ ոչ պաշտո, ոչ պետական միջոցների ձիվորներին մոտ 120 միլիոն է բաժանվել։ Դրանից առաջ էլ ՀԿՑ պետներ հայտարարել, որ մեր ձիվորներին վարձկանների դա գործի տվյալ է, ով էլ որ գործի տվյալների տներ պաշտպանելու համար գումար է դրանց տրվել։ Կբացահայտեքի վերջում էին այդ օլիգարխները։ Քրեական գործով ես իմ խոսքում էլ ասացի, աղբյուրները կոնկրետ թե այդ գումարները ինչ աղբյուրով է ձևավորվել, դրա վերաբերյալ դեռևս հրապարակման ենթակա նյութ չունեմ։ Բայց դա դրանք ակնհայտորեն ոչ պետական միջոցներ են, որոնցով դուք տես լսեցիք իմ խոսքը նաև, ինչ նպատակի են դրանք ծառայել։ Եվ 7-ի գործի մասին խոսեցիք։ Այո, մի խնդրեմ, ավելի մատ չէի կբացատրեք, ինչն է տարբերությունը, եւ եթե Քոչարյանի 2008 թվականի Նայեք, հասկացա, հարցը հասկացա, այս հարցին պատասխանեմ ու գնամ։ Այս հարցին պատասխանեմ։ Ուրեմն ինչ ենք ասում այսքան պարզ։ Ուրեմն այդ նույն որոշման մեջ ես մեջ վերեցի հատված։ Հետևյալն է ասված, որ Արզումանյանին մեղադրանքի առաջադրվել 300 հոդվածով։ Ու գրված է մի թեզ, որ ազգային ժողովը 2009 թվականին սահմանել է նոր հանցակազմեր։ Անմիջապես գալիս է քրեական օրենսգրքի 13 հոդվածի պարզ մեջբերումը, թե առարկի անձավորությունը բացառող, պատիժը խստացնող, պատիժը մեղմացնող կամ այլ անձի վիճակն այլ կերպ բարելավող օրենքը հետադարձ ուժունի են ու հակառակը։ Բայց որևէ հետո գրված, սրանք էապես տարբեր իրավական ինստիտուտներ են, առարկի հանցավորություն սահմանող կամ բացառող, առարկի պատժելիություն սահմանող, այլ կերպ անձի վիճակը վատթարացնող կամ բարելավող։ Տրված չէ նույնիսկ, թե այս 3 ինստիտուտներից, այս 3 համապատասխան ձևակերպումներից, որի տակ է դիտարկվել նոր 301 հոդվածը, ոչ մի պատճառաբանություն այս առումով բերված չէ։ Ի տարբերություն նույն որոշման մեջ, օրինակ 225 հոդվածի զանգվածային անկարգությունների, որտեղ նորմալ պատճառաբանված է, որ նույն Արզումանյանի մեղադրանքը 225 հոդվածի ինչ կետով է փոխվում, որովհետև նոր ընդունված օրենքը ընդունենք ինչ հատկանիշներ է սահմանում։ Այս մասով որևէ պատճառաբանություն չկա, որ ես վերցնեմ այդ պատճառաբանությունը, հասկանալի իմ համար, իմ համար անկարելի պայմաններում շարունակեմ այդ տրամաբանությունը, կամ եթե չեմ շարունակեմ, չեմ շարունակում, բերեմ հակափաստարկները, թե ինչով է տարբերվում մեր մոտեցումը։ Եթե Նարինում Քոչարյանին մեղադրանք առաջադրեց, ձեր կարծիքով ի՞նչ հոդվածով էր առաջադրվելու, ո՞ր հոդվածով էր առաջադրվել։ Եթե առաջադրվեր մինչև 2009 թվականի փոփոխությունները, ուրեմն 300 հոդվածով, այդ ժամանակ գործով իշխանության յուրացում, որը օբյեկտիվ կողմի հատկանիշ ուներ, համանահդրական կարգը տապալել է։ Այո, այո, այո։ Եվ պաստորեն ինչ է լինելու երբ։ Ինչ է։ Ենթադրենք այն ժամանակ։ Բացարձակ ոչ մի փոփոխություն չէր լինելու։ Բացարձակ ոչ մի փոփոխություն չէր լինելու, որովհետև նորից եմ ասում, այդ ժամանակ գործող քրեական օրենսգրքի 300 հոդվածը սահմանել էր համանահդրական կարգը տապալելը իր հատվածում։ Հետո նոր ընդունված օրենքը արդեն նոր հանցակազմի ձևով սա սահմանեց, համանահդրական կարգը տապալելը։ Պարոն Դավթյան, պաշտոնական կողմը ընդունում է, ինչու նրանց ներքում կարճվել է, իսկ այս դեպքում չպետք է։ Ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, դրանք էապես տարբեր բաներ են։ Դրանք էապես տարբեր բաներ են։ Ես նորից եմ ասում, չկա պատճառաբանություն։ Ես հիմա չեմ կարող այդ հարցին պատասխանել, ինչի են իրանք դա այդպես վարվել։ Ինչի են հետապնդումը դադարեցրել այդ որոշումից։ Ես հնարավորների մասին ոչինչ չեմ ասել, մինչև դրա վերաբերյալ հստակ տվյալ չունենամ, բոլորիդ հաջողություն եմ մաղթում եւ ամբերություն։